ցարդ, հա։ Եկել ենք ստե մի պահանջով, որ այդ կալանքի որոշումը ճանաչեն անվավեր ու հենց այսօր էլ բաց թողեն։ Ուրիշներ չի պահանջում ենք, ասենք։ Մեղադրանք կա, որ ուզում են կալանավորել, հա։ Մեքենայի խուզարկության թուղթ ունեին հենց, հա, դատարանի կողմից տված քննիչին, չնայած այդ է, սա է, որ տարբեր բաներ է։ Դատարանը տվել է թույլտվություն է Եսին Պողոսյան Պողոս քննիչին, եկել է խուզարկություն է կատարում Պետրոս քննիչը, ասում ենք, ես քեզ հետո տեսանք էլ իհարկե, բայց դե, որ անօրինական խուզարկություն մեքենայի թեկուզ, բայց լավ խուզարկեք, մեզ չին դե բան կա պահած։ Խուզարկի մեքենան ձեռնափայտ է իրա վերցրեցին։ Է որ իրան պետք էր, ասում է, հետո էլ ասում են, եթե պետք է իրան ձեռնափայտը բերեն հաջորդ օրը հենց տան իրան, եթե անհրաժեշտություն է, եթե չէ, պետությունը 2 օրյա ժամկետում իրան կտրամադրի։ Մեքենան խուզարկելուց հետո ոչ մի բան չգտնելուց հետո, բացի այդ ձեռնափայտն ու հեռախոսներն է առգրավեցին մեզ, հա, դրանից հետո մի հատ էլ է թուղթ ներկայացնում քննիչը, էս է ձերբակալման թուղթը։ Գնում ենք բաժին։ Ու բաժնից հետո քննչական, քննիչից հետո դատարան։ Այդ օրը կալանավորման օրը մի քանի անգամ բերեցին դատարան, հետո ասացին, որ քննչական կարևոր գործողություններ չեն կատարել, էլի հենց Էդ սա կապիկություն է, ասենք ասում է վիդեո չենք նայել, րոպեանոց վիդեո չենք հասցրել, կիսատ է մնացել։ Էդ ինչքան ժամանոց վիդեո է, 3 ժամ պահում են մասիվի քննչականում, ինչը չեն հասցնում նայել այդ ընթացքում, որ մի հատ է կիսատ է մնացել, բերում հասցնում են Աջափնյակի դատարան, հետո ասում են վայ, կիսատ գործեր կա, մի հատ էլ ենք տանում ընտեղ, մեկ էլ ժամը 8-ին քեզ ասում են, որ մի ժամից մասիվի դատարանում գործը դատը ելնելու է։ Այդ սա, այդ մենք չենք հասկանում էլի, որ ինչ են անում, ում դատնի, ում են տանում, որ դատավորը գործը դատը վարի։ Ինչու, ըստ ձեզ, ինչու ձեր, ինչու։ Ինչը ինչու։ Ինչու ձեր հայրը հայտնվեց ազատազրկման մեջ, ինչու հենց իրեն, այսպես ասած, թիրախավորեցին։ Չեմ կարող։ Ինչ է։ Մտքերին կա են, որ ոչ մի իրավունք չունեն իրանք, սաղ կետերով, նախ ըստ այդ հանցանքների, թեկուզ եթե վեկալում ես խուլիգանության հոդված, նախ էլ պետք է ապացուցեն իրանք, որ այդ խուլիգանություն կար, որ մի հատ ասեն այս հոդվածով։ Մինչև այդ ընթացքում է խափանման միջոց են կիրառում։ Այդ որ մի խուլիգանության հոդվածի համար է մի ամիս խափանման միջոց կիրառվում։ Հələ քննիչը միջնորդության ա տալի 2 ամսով, չէ, բա դատավորն են այս բանն ա, բարի կամքի դրսևորում ա մի ամսով, մի ամսով կալանավորեն, մինչև Իսկ այսօր ակնկալիքը, սպասելիքը ո՞րն է դատախազությունից։ Են որ հենց այսօր վերացնեն իր կալանքի որոշումը, որտեղ քանի օր ա տված ա իրանց, հենց դե հաջորդ օրը բերեցինք, ստերը տվեցինք իրա, որ նայեք, այս էպիկրիզը, այս է օրենքի բացառող կետերը, որ չի թույլատրվում, այս մարդուն խափանման միջոց է, կալանքն է, պատժամիջոցն է, ու մեջ մենակ կալանքը։ Շուրջ 5 տարի է ձեր հայրը որոնում է իր եղբոր գործում, այս ընթացքում ինչ պատասխաններ են ստացել, ինչ ունենք 5 տարի անց։ Ոչ մի բանը չունենք, 5 տարի անց։ Ոչ մի բան։ Չէ։ Ոչ մի տեղեկություն ու մենք չի, մենք մտածում ենք, որ նրանք իրենք վիզ դրած զբաղվում են այս հարցով, ուզում են հասկանան այդ զինվորների ճակատագրերը ոնց եղավ։ Պաշտպանության նախարարության դիմաց հայտնի հայտարարության ինչ նպատակ։ Այդ նպատակը, որ գշը պետին տեսնեին Ավստրիանում։ Տեսան, բայց չգիտեմ, մեկը հարցերի պատասխաններ նենց է չի ստացել։ Որտեւ ասենք թեկուզ թե մի ծնող չի իմացել իր երեխեն ուր է, իր երեխու ճակատագիրը ինչ եղավ։ Ոչ մեկին այդ պատասխան չի եղել։